Բարև ձեզ, Արեմյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մարտինի մեջ հայտնաբերվել է 11,000 դարվա դաջար։ Արցախի արդակին կորդոս նախարարը ելույթ ունեցել Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսին առջև։ Բաստոնական այցով Հայաստան կժամանե Հունաստանի նախագահը։ Սուրյո հայերը ազգային բարձր կիրակցության դեր ժողովուրդ են նախագահ Բաշար Ասադ։ Թուրքիա արդակին կորդոս նախարարը հերախոսազրույց ունեցել է Բոմբեոյի հետ։ Ֆրանսայի խորհրդարանը Թուրքիան դատաբարդող օրինակից ընդուներ է։ Համերգային ծրագիրով Շուշիի մեջ հանդես կան Արեգացի նվագախումբը։ Արեմյան Հայաստանի Մարտինի շրջանի Թարքեչի Թավարեններ իրականացված սպեղումներով հայտնաբերվել է 4 ցեցակառ ունեցող դաջարմը, որոնց տարիքը կգնահատվի 11,300 տարեկան։ Հայտնահաբեդի հիմնած Փյունիկեն պատմության ընթացքին որպես օրանձարայեր է սումերական, ակաթական, խեթական, ասորական, ուրարդական, հռոմեական քաղաքագրություններուն, ընդհանուր առմամբ 25 քաղաքագրություն։ Բեղումներով վայրեն հայտնաբերված կառույցը կպատկանի նեոլիթյան ժամանակաշրջանին, կառույցին հիմք կազմված է անհարթ քարերը, հատակը պատված է գարձացված կավով, իսկ պատերը շարված են հերթ քարերով։ Դաջարը կառուցվել է Բորդասարի ժամանակաշրջանին և կգտնվի այս կառույցին մեջ։ Հայտնաբերված 4 ցեցակարերեն մեկը վնասված է, մյուս 3-ը մինչև օրս ամբողջապես բաբանվել են։ 80 քառակուսի մետր մակերեսով դաջարը նույն հատկանիշներ կգրե, ինչ որ Բորդասարը։ Աշխատանքային այցով Միացյալ Նահանգներ գտնվող Արցախի արդակին կորդոս նախարար Մաս Իսմայլյանը որպես հիմնական բանախոս չորեքշաբթի օրը ելույթ ունեցել է Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսին մեջ կայացած միջոցառման նվիրված Արցախի անկախության։ Արցախի արդակին քաղաքական քերադեսչության ղեկավարը երախտագիտություն հայտնել է միջոցառման ներկա կոնգրեսականներուն հայոց ցեղասպանությունը ջանցող և թադաբարդող փանացևին սադարելնուն համար։ Իր ելույթով Մաս Իսմայլյանը անդրադարձել է Արցախի մեջ պետականաշինության, Արցախի միջազգային ճանաչման ու միջազգային համագործակցության ընդլայնման գործընթացներուն, հագամարդության խաղաղարկավորման։ Կոնգրեսի անդամներ Բրեդ Չերմանը ու Ֆրենկ Պալոնը հանդիսավոր գերբով Մաս Իսմայլյանին փոխանցել են հայոց դեմ կատարված ցեղասպանությունը ջանցող և թադաբարդող թիվ 296 փանացևի գրկնօրինակը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրավերով նոյեմբերի 5-ին Պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետություն կժամանե Հունաստանի Հանրապետության նախագահ Պրոկոպիոս Պավլոպուլոսը։ Ինչպես Արմեն Պրեսին հայտնեցին Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերու վարչութենեն, Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրի մեջ տեղի պիտի ունենա Հունաստանի նախագահի թիմավորման պաշտոնական արարողությունը, որում պիտի հաջորդե նախագահներ Արմեն Սարգսյանի և Պրոկոպիոսի առանձնազրույցը։ Երկու երկիրներու նախագահները մամուլին համար հանդես պիտի գան հայտարարությամբ։ Հունաստանի նախագահի գլխավորած պատվիրակությունը պիտի այցելե մեծ եղեռնի հուշամալիր, ձագեբսակ պիտի տնե հայերու թեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Սուրյո նախագահ Բաշար Ասադը հարցազրույց տվել է ՍԲՀ-ին և անդրադարձել է իր երկրին առջև ծառացած տարբեր խնդիրներուն։ Ան անդրադարձել է Սուրյո մեջ բնակող տարբեր ժողովուրդներուն և ցեղերուն, թրվադանկի խոսքեր հղելով մասնավորապես Սուրյո հայերուն հանդեպ։ Նախագահը մասնավորապես նշել է, որ Սուրյո հայությունը սուրյական հայրենիքի ամենահարկված զբաղացուցիչն է և ամենառիթով ցույց տված է իր հավատարմությունը երկրին։ Ասադը նշել է, հայերը ազգային գիտակցություն ունեցող ժողովուրդ են, անոնք ստեղծել են յուրահատուկ համայնք, ունին տարբեր միություններ և կազմակերպություններ և վահեր են իրենց ազգային ավանդույթներն ու թիմակիցը։ Տարբեր առիթներով ներկայացած եմ հայ հայրենագիտներուս միջոցառումներուն և ականատես եղած եմ, թե ինչպես հայերեն երկերու հետ մեկտեղ անոնք կերկեն նաև մեր երկրի ազգային երկերը։ Անոնք յուրահատուկ են, քանի որ հարստացուցել են մեր երկիրը պահպանելով իրենց առանձնահատկությունները։ Սուրյո պատերազմի ամբողջ ընթացքին հայերը փաստեցին, որ լիարժեք սուրյացիներ են և մեր երկրի լիարժեք քաղաքացիները։ Ես չեմ ցանկանար համեմատություն անել, սակայն ի տարբերություն այլոց, որոնք նույնպես այս երկրի փակացուցիչ մաս են, հայերը չցանկացան առանցին երկիրը ստեղծել և մասնադել Սուրյան։ Անոնք, ովքեր կխոսեն Սուրյայի ներս անգախ տարածքներու մասին, կծառայեն հայրենիքի մասնադման։ Օրինական մարդիկ, ովքեր կխոսեն ազատ Քուրդստանը Սուրյո տարածքին, այս ամենը մեզի համար անընդունելի է, և մենք պետք է պայքարենք անոնց դեմ։ Մեզի համար մեծ հարստություն է բազմազանությունը, իսկ բաժանման բոլոր տեսակ փորձերը անընդունելի են։ Թուրքիա արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլուն հերախոսազրույց ունեցել է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեոյի հետ։ Չավուշօղլուն Պոմպեոյի հետ քննարկել է Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու բալադի ընդունած սպանացևը և Սուրյո մեջ դիրող իրավիճակը, ասոր մասին գահայտնի Թերտոտ AM-ը։
Ավելի վաղ Թուրքիայի արտգործնախարարը քննադատեր էր ամերիկամիացյալ նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու բալադի գոմե հայոց դեմ գդարված ցեղասպանության մասին փանացեվի ընդունումը զայն անվանելով ամոթալի աննշեր էր որ այդ վրեժ էր սուրյո մեծ թուրքիո ռազմական գործողություններուն համար Ֆրանսիայի ասկային ժողովը 121 կոմ քվեով փանացեվ ընդունել է որով կքննադատի Թուրքիան Սուրյո Հյուսիսին անորս սկսած խաղաղության ագունք ռազմական գործողության համար օրինակիցով կբահանցվի անմիջապես թաթարեցնել Սուրյո Հյուսիսին դեղի ունեցող գործողությունները գհաղորդե Սպուտնիկ թերկական ծառայությունը այսպիսով Ֆրանսան իր մշտական աջակցությունը գահայտնել Սուրյո Հյուսիսին գործող ժողովրդական ինքնապաշտպանության ուժերուն YPG-ին եւ գնահատի որ Թուրքիո գործողությունը գնահանգեցնել իսլամական բեդության գրգին իհայտ Քալուն Նոյեմբերի 2-ին ժամը 12:00-ին Շուշիի Նարեկացի արվեստի միության մեջ Վարդան Բադալյանի եւ Լուսինե Միրզախանյանի մասնակցությամբ հանդես պիդիքա Նարեկացի նվագախումբը։ Այսօր մասին Արցախ Փրեսի թղթակիցի հետ զրույցինը սեր է Շուշիի Նարեկացի արվեստի միության ղարավարիչ Մարիամ Անդրեասյանը։ Անոր խոսքով Նարեկացի նվագախումբը ցանկի գոչվեր է եւ առ այսօր գործ է Նարեկացի արվեստի միության հարգինդակ հիմնադիր նախագահ Նարեկ Հարությունյանի հոգածությամբ։ Նվագախումբը 2008 թվականին ի վեր համերգներով բազմից է շրջագայերը ինչպես Եվրոպայի մեջ, այդպես էլ Հայաստանի մարզերով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Կոմիդաս գրունկ Նարեկացի նվագախումբի կատարողությամբ։Ես ալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արեմդյան Հայաստանի Պետական Հերուստատեսության բարձրագույն գայքեր չեն մնացեք խաղաղությամբ